Եթերում լորու մարսպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարսպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթ օրը դեկտեմբերի 7-ին լրացավ Սպիտակյանը հղի երկրաշարժի 25-րդ տարելիցը։ 25 տարի է բաժանում մեզ այդ ահեղ օրերից ու թե պետ ժամանակը մի փոքր բթացրել է ցավի ծանրությունը, այնուամենայնիվ ոչինչ չի մոռացվել ու ոչ ոք չի մոռացվել։ Դրա վկայությունն այս օրերին աղետ տեսած բնակավայրերում դեպի գերեզմաններ անվերջանալի հոսքներ ու անմեղ զոհերի հոգիների խնկարկումը։ Կյանքը սակայն առաջ է շարժվում ու չմոռանալով անցյալն անհրաժեշտ է առաջնալ ու առաջ շարժվել։ Դեկտեմբերի 7-ին երկրաշարժի զոհերի հիշատակ հավերժացնող Սպիտակի խաչքարի պատվանդանին լոռու մարզպետը եւ պաշտոնական այլ անձինք ծաղկեպսակ դրեցին երկրի նախագահի անունից։ Հուշարձանի մոտ հավաքված սպիտակցիները ծաղիկներ դրեցին ու գլուխ խոնարհեցին զոհերի հիշատակին։ Չնայած նրան, որ ասում են ժամանակը ամեն ինչ կհարթի, սակայն ինչպես տեսնում եք, 25 տարի անց ոչ մի բան մեր ուղեղներից չի ջնջվում, մեր հոգիներից ոչինչ չի ջնջվում, այլ մենք ուղղակի փորձում ենք այն ավերիչ երկրաշարժի հետևանքները ինչ-որ չափով վերացնենք։ Ցանկացորդի պետք է ասեմ, որ դեռ մենք ավերիչ երկրաշարժի հետևանքները ամբողջական չենք վերջացրել, բայց համոզված եմ, որ 2014 թվականին մենք այդ ծրագիրը ավարտին կհասցնենք, չնայած նորությամբ կրկնում, այս դաժան ավերիչ երկրաշարժը մեր հոգիներից, մեր ուղեղներից ջնջել չի լինի։ Ինչպես յուրաքանչյուր դեկտեմբերի 7-ի, այնպես էլ այս անգամ մարդաշատ էր Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցու բակը։ Երկրաշարժի զոհերի հիշատակ հավերժացնող խաչքարի մոտ թեմակալ առաջնորդ Տերսեպու հարքեպիսկոպոս Չուլջյանի հանդիսապետությամբ կատարվեց հոգեհանգստյան կարգ։ Արարողությանը ներկային Վանաձոր քաղաքի հոգևոր հայրերը, մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, հյուրեր, քաղաքի բնակիչներ։ Այստեղ էլ պատվանդանին պսակներ էին դրված երկրի նախագահի, լոռու մարզպետի ու այլ կազմակերպությունների ու անհատների կողմից։ Ներկաները ծաղիկներ դրեցին և լուր խոնարհումով խնկարկեցին զոհվածների հիշատակը։ Երկրաշարժի 25-ամյա տարելիցին ու անմեղ զոհերի հիշատակին նվիրված ոգեկոչումի արարողություններն սկսվել էին դեկտեմբերի 6-ին Սպիտակի Սուրբ Հարություն եկեղեցում։ Երեկոյան ժամերգության ավարտին թեմակալ առաջնորդ Տերսեպու հարքեպիսկոպոս Չուլջյանի հանդիսապետությամբ կատարվեց հոգեհանգստյան կարգ։ Եկեղեցու բարեկամներ, միության նախաձեռնած համակաղակային արարողությանը մասնակցեցին և անմեղ զոհերի հիշատակին իրենց խոնարհում բերեցին Սպիտակի բնակիչներ, քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, Վանաձորի, Սպիտակի և Վարդաբլուրի հոգևոր հայրերը։ Հոգեհանգստյան արարողությունից հետո Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու քարազան երգչախումբը կատարեց հայ և արտասահմանյան դասականների ստեղծագործություններից, ներկաներին իր օրհնությունն ու մխիթարության խոսքն ասաց Սեպու Սրբազանը։ Թող խնայի Աստված մեզ որևէ փորձանքից, որևէ աղետից, սակայն մենք իբրև քրիստոնյա ժողովուրդ միշտ պատրաստ ենք դիմակայելու համար ցանկացած փորձություն։ Դեկտեմբերի 6-ին լոռու մարզպետը մեծ պարնյում էր, որտեղ մասնակցեց նորակառույց համայնքապետարանի բացմանը, հիշատակի այգու հիմնարկեքին։ Մեծ Բարնի համայնքապետարանը շուրջ 25 տարի տնակային պայմաններում գործելուց հետո տեղափոխվել է նոր ու հարմարավետ պայմաններ։ Մարզպետարանի հրատապ ծրագրերի շնորհիվ է այն իրականացվել։ Ներդրվել է շուրջ 42 միլիոն դրամ։ Վերջերս տեղափոխվեցինք և արդեն աշխատում ենք նորմալ պայմաններում։ Գույքը գնել ենք, համայնքային կենտրոնի գույքը գնվել է Մեծ Բարնի համայնքի բյուջեից։ Բարիսպի աշխատանքները, բակի հարդարման աշխատանքները կատարվել են Մեծ Բարնի համայնքի բյուջեից։ Կարմիր ժապավենը կտրելու պատիվը վերապահված էր մարզպետ Արթուր Նալբանդյանին ու համայնքի ղեկավար Գագիկ Պալյանին։ Կենտրոնը համայնքի ու նրա բնակիչների համար կլինի մի վայր, որտեղ կշարունակվեն արդեն սկսված ծրագրերը, ինչպես նաև կսկսվեն իրագործվել նորերը։ Արթուր Նալբանդյանը շնորհավորեց պարնեցիներին ու համայնքապետարանի աշխատակազմին կենտրոնի բացման առիթով։ Ես համոզված եմ, որ նոր համայնքային կենտրոնում, նոր Մեծ Բարնի համայնքային աշխատողների և հատկապես գյուղապետի և ավականու աշխատանքները էլ ավելի կբարելավեն, որովհետև բոլորս էլ ցանկություն ունենք նորմալ պայմաններում աշխատելու։ Համայնքային կենտրոնի բացմանը հաջորդեց երկրաշարժի զոհերի հիշատակին կանգնեցված խաչքարի բացումը։ Տերմերուժան Քահանասողոյանը օրհնության, ապա նաև հոգեհանգստի կարգ կատարեց։ Խաչքար տեղադրելու մտահղացումը համայնքի ղեկավարինն էր։ «Սա իմ հոգու պարտքն է», ասում է Գագիկ Պալյանը։ Խաչքարը, որ հեղինակել է Ռուբեն Նալբանդյանը, կանգնեցվել է երկրաշարժի ժամանակ հիմնովին ավերված դպրոցի տեղում։ Եթե պատրաստում ես խաչքար, կարծես թե դու թողում ես մի պատմություն, որը իրոք մեր հայ ժողովրդի ացեքարն է և դրսում և
ներսում օտարների համար։ Եվ այդ խաչքարը գալիս է պատմելու մեր պատմությունը։ Թող Աստված տա մյուս անգամ մենք կառուցենք երախտագիտության եւ ուրախ առիթով խաչքարեր պատրաստենք։ Թող չլինեն այդ արավիշները։ Մարտպետ Արթուր Նալբանդյանն ու համայնքի ղեկավար Գագիկ Պալյանը որոշել են մի քանի տարի անց այս վայրը վերածննդի այգու վերածել, բարեկարգելով շուրջ 3500 քառակուսի մետր տարածք։ Մարտպետի համոզմամբ Պարնիի բնակիչների համար սա հրաշալի ուխտատեղի կդառնա։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարտպետարանի ժամ։ Աղետի հետևանքների վերացման խորհրդային ծրագիրը շատ քիչ բան տվեց աղետի գոտուն։ Տարբեր հաշվարկներով հասցվեց կառուցվել միայն փլված բնակֆոնդի 15%-ը։ Հետագա տարիներին անկախ հանրապետության տարբեր կառավարությունները փորձել են լուծել այս խնդիրը, ինչը սակայն մինչ օրս մնացել է մինչև վերջ լուծված։ Աղետի գոտու հետևանքների վերացման վերջին ծրագրով, որը մեկնարկել է 2009 թվականից, մինչ օրս Լոռու մարզում կառուցվել է 640 բնակելի տուն, որոնք հատկացվել են 88-ի երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքներին, ևս 505 ընտանիք սպասում է բնակարանի կառուցման իր հերթին։ Ինչքան պետք է սպասեն այդ մարդիկ և ինչու մինչ օրս կառուցապատող անօթևաններին չի հանցնել նրանց հասանելիք բնակարանները, փորձել է պարզել Սարգիս Քոքորյանը։ Դեռ 2009 թվականին հնչեց Հայաստանի Հանրապետության նախագահի հստակ հանձնարարականը, այն էր բնակարանով ապահովել 88-ի աղետի հետևանքով անտուն մնացածներին, ու հենց 2009 թվականին քաղաքաշինության նախարարի հրամանով Լոռու մարզում բնակարանային շինարարության շահառու ճանաչվեց 1045 ընտանիք։ Այս ընտանիքների բնակապահովման հարցը պետք է լուծվեր մինչև 2013 թվականի ավարտը, սակայն մինչ օրս շահառու ճանաչված 505 ընտանիք չի ստացել բնակարան ու չի ստանա սահմանված ժամկետներում։ Նշված ընտանիքների տները պետք է կառուցեր Glendale Hills փակվաժնետիրական ընկերությունը, 2013 թվականին, սակայն անհայտ պատճառներով պարզապես մարզում դադարեց շինարարությունը։ Մեզ համար շատ մեծ ցավ է հենց այս օրերին հիշատակել, որ կառուցապատողը 2012 թվականի տարեվերջից ի վեր որևէ աշխատանքներ գյուղական բնակավայրերում, ինչպես նաև քաղաքային, չի ծավալել։ Այսպես Լոռու մարզպետարանը արձանագրում է, որ 2012-ին նոյեմբերից Glendale Hills-ը շինարարությունը դադարեցրել է։ Հետաքրքրական է, որ այս տեղեկությունը կառուցապատողը հերքում է, և մեր գրավոր հարցինի պատասխան գրավոր պատասխանում է, որ վերջին ժամանակահատվածում գյուղական համայնքներում շինարարությունն ընթանում է համեմատաբար դանդաղ տեմպերով, սակայն բնակարանաշինության դադար աղետի գոտու ծրագրում չի եղել։ Ով է ճիշտ, ով է սխալ։ Ինչպես գեղանկարիչն է ասում, որ վրցնի վերջի հարվածները պետք է տրվեր ու ավարտվեր, այդպիսի մի 15-ի սահմաններում կառուցապատողը Glendale Hills փակբաժնետիրական ընկերությունը այդպես վերջացրել է այդ բնակարանները, բայց սա չի այն շինարական տեմպը, որը կար 2009 թվականին։ Մարզպետի խորհրդականի խոսքով շինարարության այն տեմպերը, որ կար օրինակ 2009 թվականին, պարզապես անհամեմատելի է այսօրվա հետ։ Կառուցապատողը 6 ամսվա ընթացքում կարողացել է 303 բնակելի տուն կառուցել։ Հիմա ի՞նչն է խնդիրը։ Այս հարցի պատասխանը ևս տալիս է ընկերությունը, գրավոր պատասխանի մեջ մասնավորապես նշելով, որ ներկայում համեմատաբար դանդաղ տեմպը պայմանավորված է ընտանիքների թվի վերջնական ճշգրտման հետ, քանի որ անօթևանների վերջին խմբի համար են կառուցվում տները։ Չի կարելի այսպիսի մոտեցումներով շարժվել։ Անհասկանալի է մի բան, ինչ ճշգրտման մասին է խոսքը, եթե վաղուց հստակ է կառուցապատողի անելիքը։ Մասնավորապես Glendale Hills-ը մինչև 2013 թվականի ավարտը մարզի Սպիտակ քաղաքում պետք է կառուցեր 49, Վանաձորում 16, գյուղական համայնքներում 440 տուն և Լոռու մարզում վերանալու էր աղետի գոտի հասկացությունը։ Եվս մեկ մեջբերում Glendale Hills ընկերության հանրության հետ կապերի տեղեկատվության վարչության գրավոր պատասխանից։ Բնակարանաշինության ծրագրի ավարտի ստույգ ժամկետ հնարավոր կլինի նշել ծմրան ավարտին։ Նշանակում է, որ ընկերությունը ոչ միայն չի կատարել 2013-ին բնակարանները հանձնելու պարտավորությունը, նաև դեռևս հստակ հայտնի չէ, թե երբ կկատարի։ Ստացվում է 88-ի երկրաշարժից ուղիղ 25 տարի անց 505 ընտանիք միայն Լոռու մարզում զրկված է ամուր տանիքից։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ 88-ի աղետալի երկրաշարժից մեկ տարի անց խորհրդային կառավարությունը որոշում կայացրեց Սպիտակում կառուցել երկրաշարժի ծովածների հուսահամալիր։ Արվեցին նախագծեր, սակայն ինչպես աղետի գոտին 2 տարում վերականգնելու Գորբաչովյան խոստումը, այնպես էլ հուսահամալիրի կառուցումը մնաց անավարտ։ 88-ին Սպիտակի կոմկուսի շրջկոմի առաջին քարտուղար Նորիկ Մուրադյանի նախաձեռնությամբ կարծես թե վերակենդանանում է 24 տարվա վաղեմության ծրագիրը։ Վիկտորիա Կարապետյանն է պատմում։
1988 թվականի Սպիտակի շրջկոմի առաջին քարտուղար, Սպիտակի հուշահամալիր հիմնադրամի կազմկոմիտեի ներկայացուցիչ Նորայր Մուրադյանը վերահսկում է ողջ աշխատանքը։ Հիշում է առաջին գործը, որ արեցին աղետից 1 տարի անց, տեղական ուժերով եկեղեցի կառուցելն էր, որպեսզի մարդիկ կարողանան իրենց հոգու մխիթարություն գտնեն։ Հետո սկսեցին վերականգնել Սպիտակի վերածննդի հուշարձանը։ Մեկ ամիս առաջ էլ սկսվել են հուշահամալիրի կառուցման աշխատանքները։ Նորայր Մուրադյանի խոսքով նախատեսվում է կառուցել նաև 2 մետր բարձրությամբ, 8 մետր երկարությամբ ռուս ուղափառ եկեղեցու զանգակատուն։ Վերածննդի հուշարձանի ստորոտում պետք է լինի ռուսական չասովնյա, որը նվիրված պետք է լինի այն օդաչուներին, որոնք զոհվել են երկրաշարժի օգնության ժամանակաշրջանում։ Այն արդեն համաձայնեցվել է Հայոց Հայրապետի ու Կիրիլ Պատրիարքի հետ։ Հրապարակում նախատեսվում է մեծ ցայտաղբյուր ժամացույց կառուցել, որն ունենալու է սլաքներ պատկերող արհեստական ճեղքվածքներ։ Քաղաքը կործանվել է 50%-ով, կիլոականը ենթադրենք, նա կործանվել է 25-30%-ով, քարե կիսաթեք պետք է լինի, մյուս քարե եթե կանգուն է Ստեփանավանը մնացել, բայց վնասերով է պետք է նորից այնտեղ նշվի բոլորի իրենց վնասերը, այդպես շուրջ 20 շրջան, որոնք ընդգրկված են երկաշարժի աղետի գոտու մեջ, այդ բոլորի վերաբերալ պետք է լինեն քարեր։ Սպիտակի համալիրն իր մեջ ներառելու է նաև թանգարան 2 բլուրների մեջ, այնուհետև Սպիտակ հրապարակ, որի շուրջ տեղադրվելու են խորհրդանշական ժայռաբեկորներ։ Դրանցից յուրաքանչյուրի վրա գրվելու է, թե երկրաշարժը ինչ հետևանքներ է թողել տարբեր ոլորտներում։ Դեպի եկեղեցի տանող ճանապարհին կլինեն տարբեր հարթակներ, որտեղ էլ կներկայացվեն այն պետությունները, որոնք աջակցել են աղետից տուժածներին։ Այս ճանապարհը նոր ենք բացել դեպի 2 կիլոմետր երկարությամբ դեպի գերեզմաններն, տուրիստը եթե եկա մեզ մոտ, թանգարան անցավ, ուրեմն հուշարձանը զոհերի համար, այնտեղից պետք է անցի դեպի եկեղեցի։ Այս ճանապարհով պետք է լինի այստեղ նաև 26,500 ծառ, այնքան ծառ պետք է տնկենք, ինչքան զոհետավել երկրաշարժի ժամանակ։ Ծրագրին այսօր աջակցություն են բերում միայն տեղական իշխանությունները։ Սպիտակի քաղաքապետ Գագիկ Սահակյանի որոշմամբ հող է հատկացվել։ Ծրագրով նախատեսված է վերանորոգել 89-ի դեկտեմբերի 7-ին Սպիտակում կառուցված հայկական եկեղեցին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը այլ թեմաների մասին։ Անցնող շաբաթվա վերջին Գուգարքի համայնքապետարանում տեղի ունեցել հանդիպում Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի և հրդեհի հետևանքով անօթևան մնացած 6 ընտանիքների ներկայացուցիչների հետ։ Նալբանդյանը նշել է, որ քննարկումը կազմակերպել է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հանձնարարությամբ։ Նպատակն այն է, որ ծառացած խնդիրների լուծման հնարավոր ուղիներ գտնեն համատեղ ջանքերով, թե պետական կառույցները և թե հենց իրենք տուժածները։ Լոռու մարզպետն ու պաշտոնատար այլանդինգ ծանոթացել են նշված ընտանիքների առաջնային լուծում պահանջող խնդիրներին։ Ներկա է եղել նաև ազգային ժողովի պատգամավոր Արկադի Համբարձումյանի ներկայացուցիչը, ով նշել է, որ պատգամավորը պատրաստակամություն է հայտնել հնարավորինս օգնել տուժածներին։ Նշվել է, որ այս հանդիպման արդյունքում բացահայտված խնդիրները կներկայացվեն վերջինիս, իսկ թե ինչ կարվի, հայտնի կդառնա մի փոքր ավելի ուշ։ Հայկական Կարիտաս և Խաչվող Ուղիներ հասարակական կազմակերպությունների կողմից արդեն 6-րդ տարին է կազմակերպվում է Բարին Արա համակաղակային ակցիա, որը տևում է 1 ամիս։ Կազմակերպիչներն այնպես են անում, որ այդ 1 ամսվա ընթացքում հնարավորինս շատ մեծ ու փոքր բարեգործներ ներգրավեն ակցիային, որն արժանացել է նաև Լոռու մարզպետի հատուկ ուշադրությանը։ Այս տարի էլ Բարի ավանդույթի համաձայն Բարին Արա ակցիան ամփոփվել է հանդիսավոր կերպով։ Պատվոգրեր են ստացել բոլոր նրանք, ովքեր անցած 1 ամսվա ընթացքում հանդես են եկել որևէ բարի նախաձեռնությամբ։ Մինչ փոքրիկները պարում են, հավակնորդները սպասում են, թե երբ պետք է վերջապես հայտնի դառնա հաղթողի անունը, բայց նախ հերթը պաշտոնական խոսքինն է։ Երեխաները բեմահարթակը զիջում են Լոռու փոխմարզպետին, ով իր և Լոռու մարզպետի անունից շնորհավորեց ակցիայի 6-ամյակի կապակցությամբ, ապա շնորհակալագրեր հանձնեց մի քանի գյուղական համայնքների ներկայացուցիչների, որից հետո Հայկական Կարիտասի և Խաչվող Ուղիների կողմից Լոռու մարզպետի շնորհակալագիրը հանձնվեց Բադոյանին։ Շատ եմ կարևորում նման միջոցառումները և հույսով եմ, որ երբ որ 7-րդ անգամ Բարին Արա ծրագիրը տեղի կունենա, մենք նաև ականատես կլինենք աշխարհագրության ընդլայմանը։
Պաշտոնական խոսքն էլ ասված է ժամանակն է արգևատրել այս տարվա բարեգործներին։ 17 անվանակարգերում հայտնի դարձան 19 հաղթողները, դրանք են դպրոցներ, նախադպրոցական ուսումնական հաստատություններ, հասարակական կազմակերպություններ եւ այլն։ Բացի հստակ անվանակարգերը հանձնվեց նաեւ գլխավոր մրցանակ, ինչպես կազմակերպիչներն են ասում, փոխանցիկ գավաթ, որը նախորդ տարվա հաղթողը զիջում է այս տարվա հաղթողին։ Այս տարի կազմակերպիչ հանդիսացող հասարակական կազմակերպություններից անկախ ժյուրին Վանաձորի 20-րդ դպրոցի նախաձեռնություններն է ամենաբարին համարել։ Մեկ ամսվա ընթացքում կյանքի է կոչվել 247 բարի նախաձեռնություն, որը նախորդ տարվա համեմատ 15%-ով ավելի է։ Հատկանշական է, որ բարի գործերի զգալի մասը ուղղվել է գուգարկի հրդեհից տուժած ընտանիքներին, որի համար հատուկ շնորհակալագրերի արժանացան նրանք, ովքեր այս կամ այն կերպ օգնել են անօթևան մնացած ընտանիքներին։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Վերջին 2-3 տարիների ընթացքում պետական բյուջեից մարզերի համաչափ զարգացման ծրագրով հատկացվում են զգալի միջոցներ, որոնք ըստ ոլորտների բաշխվում են մեծ ու փոքր համայնքներում տարբեր հիմնախնդիրների լուծման նպատակով։ 2013 թվականին հրատապ ծրագրով Լոռու մարզին հատկացվել է շուրջ 1,337,000,000 դրամ, որտեղ և ինչ ծրագրեր են իրականացվել, պարզաբանում է Մերի Կոլոլյանը։ Մարզի 8 համայնքներում 2013 թվականին վերանորոգվել է 36 բազմաբնակարան շենքի տանիք, ընդհանուր առմամբ ծախսվել է 219 միլիոն դրամ, իսկ Վանաձոր քաղաքում բացի տանիքներից բարեկարգվել է նաև շենքերի բակեր, ներդրվել է 90 միլիոն դրամ։ Մարզի շատ համայնքներում խնդիր է հանրակրթական դպրոցների շենքային անբարեկարգ վիճակը, շատ դպրոցներ կառուցումից հետո երբևէ չեն վերանորոգվել և հրատապ ծրագրերը ուղղվում են նաև այս նպատակին։ 2013 թվականին մարզում վերանորոգվել է 10 հանրակրթական դպրոց, ներդրվել է 122 միլիոն դրամ։ Վերանորոգվել է 3 և կառուցվել 1 նախադպրոցական հաստատություն։ Նախադպրոցական ոլորտի շենքային պայմանների բարելավման ուղղված ընդհանուր գումարը կազմում է շուրջ 70 միլիոն դրամ։ Մարզպետարանի քաղաքաշինական ծրագրերից դուրս չեն մնացել նաև մշակութային օջախները, և 2013 թվականին մարզի 6 համայնքներում հիմնանորոգվել են մշակութային կենտրոններ, իսկ 2 համայնքում կառուցման ընթացքում է 2 մշակույթի կենտրոնի շենք։ Հատկապես մարզի Սպիտակի տարածաշրջանում լուրջ խնդիր է համայնքային կենտրոնների բացակայությունը։ Տարիներ շարունակ գյուղապետարները գործում են վագոն տնակներում, բացակայում են գյուղի երիտասարդների ու տարեցների համար ժամանցի սենյակները։ 2013 թվականին մարզում 3 համայնքային կենտրոն է կառուցվել, 5 համայնքներում էլ այս տարի վերանորոգվել են խմելու ջրագծեր և կոյուղագծեր, ընդհանուր ներդրումը կազմել է 57 միլիոն դրամ։ Շուրջ 20 միլիոն դրամ հատկացվել է Ալավերդի քաղաքի Սանահին թաղամասի ջրամատակարարման ցանցի վերանորոգման համար, 15 միլիոն դրամ էլ Կրկին հրատապ ծրագրով հատկացվել է Սահմանամերջ Ջիլիզա համայնքի ջրամատակարարման համակարգի վերանորոգման համար, նույն ծրագրով և նույն նպատակի համար 14 միլիոն դրամ էլ հատկացվել է Եղեգնուտ համայնքին։ Մարզի մի շարք համայնքներում ջրամատակարարման ներքին ցանցի բարելավման ուղղությամբ ծրագրեր իրականացվել են Եվրոպական վերակառուցման և Ասիական բանկի կողմից ֆինանսավորվող ծրագրերի հաշվին։ Մարզի մի շարք համայնքներում դեռևս լուծված չէ գազիֆիկացման հարցը։ 2013 թվականին հրատապ միջոցներով գազիֆիկացվել են մարզի 3 համայնքներ, ներդրվել է 44 միլիոն դրամ։ Գիշերային լուսավորության խնդիր է լուծվել մարզի 2 համայնքներում, ծախսվել է շուրջ 15 միլիոն դրամ։ Հրատապ ծրագրերն ուղղվում են նաև առողջապահական հիմնարկների շենքային պայմանների բարելավմանը։ Այս տարի մարզի 9 բուժ հաստատություններում ներդրվել է 87 միլիոն դրամ։ Զգալի միջոցներ են ներդրվել նաև ճանապարհաշինության ոլորտում։ Լոռու մարզի ավտոմոբիլային ճանապարհների ցանցը կազմում է 928 կիլոմետր, այդ թվում 218 կիլոմետր միջպետական, 486 կիլոմետր հանրապետական և 223 կիլոմետր մարզային նշանակության ճանապարհներ։ 2013 թվականին ճանապարհների հիմնանորոգման համար հրատապ ծրագրերից Վանաձոր քաղաքը ստացավ 328 միլիոն դրամ։ Քաղաքի փողոցների ասֆալտապատման համար միջոցներ ստացան նաև Տաշիր, Ստեփանավան և Սպիտակ քաղաքները, 15 միլիոն դրամ հատկացվեց Լեջանի գյուղամիջյան ճանապարհի և շուրջ 6 միլիոն դրամ գուգար համայնքի ճանապարհների նորոգման համար։
Մարզի ճանապարհաշինության ոլորտում աշխատանքներ կատարվել են նաև Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարության և պետական բյուջեի հատկացումներով։ Ընդհանուր ներդրումը կազմել է 22 միլիոն դրամ։ Իսկ Թումանյանի տարածաշրջանի Օձուն Հակվի գյուղերում ասֆալտապատման աշխատանքներ իրականացվել են նաև այս համայնքներին հատկացվող բնապահպանական մասանումներից։ 250 միլիոն դրամ հատկացվել է Արևաշողի ճանապարհի վերակառուցման նպատակով։ Նախատեսված օբյեկտների շինարարական աշխատանքների մրցույթները շահել և աշխատանքներն իրականացրել են 39 շինարարական կազմակերպություն։ Վերանորոգվող կամ կառուցվող օբյեկտների շինարարական աշխատանքների տեխնիկական հսկողությունն իրականացրել են 6 կազմակերպություն։ Մարզում իրականացված շինարարական աշխատանքների արդյունքում աշխատանքով են ապահովել 985 քաղաքացիներ։ Հրատապ ծրագրով 2013 թվականի համար նախատեսված բոլոր շինարարական աշխատանքներն արդեն ավարտված են, բացառությամբ Ալավերդու գեղարվեստի դպրոցի և Հաղպատի միջնակարգ դպրոցի հիմնանորոգման։ Մերիկոլոլյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Սարատովկա համայնքում կան մի քանի սոցիալապես անապահով ընտանիքներ, որոնք այստեղ են տեղափոխվել այլ համայնքներից և ապրում են տնակային պայմաններում։ Բարսեղյանների ընտանիքը ևս սեփական տանիք չունի։ Ընտանիքի 4 անդամներն արդեն 8 տարի բնակվում են գյուղի նախկին Հեկի ավերակ շենքում, որը դրամադրվել է գյուղապետարանի կողմից։ 83-ամյա Հայկանուշ Բարսեղյանը երկար տարիներ աշխատել է գյուղի ձկնային տնտեսությունում։ Բարսեղյանների ու էլի մի քանի ընտանիքներ ապրել են ձկնային տնտեսության հանրակացարանում, իսկ տնտեսության լուծարումից հետո 90-ական թվականներին հանրակացարանի շենքը առանց բնակիչների իմացության սեփականաշնորվել է, բնակիչներն էլ ստիպված տեղափոխվել են։ Տնից հնարը, որ տնից դուրս չելն են, դրսից են, մենակ նկար է, որ մարդ չկա այստեղ ապրող, վերջ։ Ու սեփականաշնորվել է։ Սեփականաշնորհ իհարկե, եթե մարդ չկա ապրող, կսեփական շնորհ։ Դուք այդ ժամանակ քանի՞ տարի։ Մենք այդ ժամանակ 5-6 տարեկան երեխա ենք եղել։ Ու տեղափոխվեցիք էստեղ։ Չէ, ուրիշի տուն էինք մնում, այդ ուրիշն էլ դե իր տունն էր։ Հանեց, մեմ գյուղապետն է այս տունը մեզ տվեց, որ ապրենք։ Սամվել Բաբայանը նոր է վերադարձել Ռուսաստանի Դաշնությունից, աշխատած գումարով պատրաստում էր նորոգել իրենց կացարանի տանիքը, սակայն մոր հիվանդության պատճառով աշխատած գումարը ծախսել է միայն բուժման համար, իսկ կացարանը, որտեղ նրանք բնակվում են, գյուղի նախկին Հեկի գրասենյակն է, ավերված շենք բարձր առաստաղով և մեծ սենյակներով, որոնք 1000 ու մի անցք ունեն։ Ընտանիքը տեղավորվել է 2 սենյակում, իսկ շենքի մնացած սենյակները չունեն ոչ տանիք, ոչ էլ լուսամուտ։ Բնակելի հատվածի տանիքն էլ վատ վիճակում է։ Այստեղ է թուրս է, այն էլ հողպերստեղ են եկել, այս Անդրե վերևի չռում էր, ասում է, բանին իմ գոնա սարկին։ Ուզում եմ, որ իմ սեփական տունը ունենամ, ուրիշի տունը միջև է պետի նստեմ, ուրիշի տունը նստելով չի լինի։ Դզմզում են գոնե, որ վրեքներս ջուր չկաթավ, ապրենք, կանանք, ապրենք։ Ընտանիքի սոցիալական ծանր պայմաններին գումարվել են նաև կացարանի խնդիրները։ Ընտանիքի տղաները մեծացել են, արդեն ամուսնության տարիքի են, սակայն պայմանները հնարավորություն չեն տալիս ընտանիք կազմելու, ասում է Սամվելը։ Տարիքս արդեն մոտ 25 տարեկան եմ, բայց չեմ ուզում կազմեմ, որովհետև կրիչ չունեմ վրես։ Սամվելի եղբայրն աշխատում է գյուղի տորֆի մշակման արտադրամասում, իսկ մայրը վերջերս է աշխատանքի անցել գյուղապետարանում, սակայն ընտանիքի եկամուտը փոքր է ու հնարավորություն չի տալիս նոր առանձնատուն կառուցել կամ վերանորոգել գոնե 2 սենյակները։ Սամվել Բաբայանը կարծում է, որ վերանորոգման մասին մտածելը դեռ վաղ է, նախ պետք է սեփականաշնորել գյուղապետի կողմից հատկացված կառույցը, որպեսզի պատմությունը չկրկնվի ու մի օր պարզվի, որ այն արդեն իսկ սեփականաշնորել է մեկ ուրիշը, իսկ իրենք էլ ստիպված լինեն ևս մեկ անգամ հեռանալ իրենց կացարանից։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Սարատովկայից, Մարզպետարանի ժամ։ Լորուտի դպրոցը միջնակարգի կարգավիճակի ստացել 1941 թվականին, սակայն մինչև այդ 1924 թվականից գյուղն ունեցել է տարական դպրոց, 1934 թվականից էլ 8-ամյա կրթօջախ։ Լորուտի դպրոցն այժմ ունի 120 աշակերտ, դպրոցի ավագ դասարաններում սովորում են նաև հարևան գյուղերի աշակերտներ։ Աթան, Աղնիձոր և Շամոտ գյուղերից բարձր դասարանի աշակերտները Լորուտի դպրոց հաճախելու համար հատկապես ծմրան ամիսներին տարբեր դժվարություններ են հաղթահարում։ Աղնիձորից երեխաները Լորուտի դպրոց են գալիս մեքենայով, որը տրամադրվել է գյուղապետարանի կողմից, իսկ Շամուտ և Աթան համայնքների աշակերտներն օգտվում են Աթան Վանաձոր ավտոբուսից, դպրոց հասնում են, իսկ գյուղ վերադառնալը խնդիր է, Վանաձորից ավտոբուսը մոտ կորի ենթաշրջան հասնում է միայն երեկոյան 5-ից հետո, խնդիրը լուրջ է հատկապես ձմռան ամիսներին, թեպետ հիմա էլ աշակերտները տուն կարողանում են հասնել միայն երեկոյան։ Օրինակ Շամուտը մոտիկա, հարաբերական իմաստով 5 կիլոմետր, երեխաները ոտքով են գնում, չեն սպասում։ Աթանի երեխաները ստեղ հիմնականում մնում են կամ բարեկամի կամ ծանոթի տան,
իրիկունը կամ ավտոբուսով գնում ենք, կամ ընդհանրենք շաբաթօրն ենք գնում։ Բարձր դասարանի աշակերտներից շատերն արդեն կողմնորոշվել են ապագա մասնագիտության ընտրության հարցում։ Շատերն իրենց ապագան տեսնում են գյուղից հեռու, մյուսներն էլ առանց գյուղի չեն պատկերացնում իրենց կյանքը, չնայած որ երիտասարդների համար գյուղական կյանքը ձանձրալի է։ Դասերից հետո էլ երբ որ ինչ որ մեքենա է պատահում, ես գնում եմ գյուղ, զբաղվում եմ անասնապահությամբ, անասուններին եմ կերակրում, հիմնական գրադարաններ ենք այցելում, գրքեր ենք կարդում։ Այժմ շահագործվում է դպրոցի 3 մասնաշենքերից միայն մեկը, մյուս 2-ը չի օգտագործվում, քանի որ շենքային պայմաններն անբարեկարգ են։ 2006 թվականից դպրոցում գործում է ջեռուցման լոկալ համակարգ, դպրոցի մարզադահլիճն ու 1 մասնաշենք, սակայն վերանորոգման կարիք ունի։ Դպրոցի վիճակը այնպես ինչի, որ ջերմությունը պաշտպանի, լուսամուտների խնդիր կա, պոլիդեթիլենի թաղանթով փակել ենք, բայց դա երկար չի տևում, ամեն տարվա 2-3 տարին մի անգամ փոխում ենք, որը ինքը յանի ծախսա ներկայացնում, բայց տնտեսում բերումը։ 1998 թվականից դպրոցն ունի հովանավորներ, բարեգործներ Կարո և Այդա Միրիկյանների միջոցներով 1998 թվականին դպրոցը կոսմետիկ վերանորոգման է ենթարկվել։ Նախորդ տարի էլ վերանորոգվել է տանիքը։ Յուրաքանչյուր տարի բարերարների միջոցներով դպրոցում խնդիրներ են լուծվում, սակայն տարեց տարի պակասում է աշակերտների թիվը։ 2006 թվականին դպրոցն ունեցել է 200-ից ավելի աշակերտ։ Յուրաքանչյուր տարի 10-ից 15-ով երեխաների թիվը պակասում է, ասում է տնօրենը։ 24 աշակերտ ավարտել են, դպրոցն եկել 8 աշակերտ առաջի դասանով։ Դպրոցի վերանորոգման կարիք ունեցող մասնաշենքերից բացի դպրոցի բակում կա նաև ավերակ դարձած շինություն, որի տանիքի փլման վտանգը օրեցօր մեծանում է։ Խորհրդային միության տարիներին շենքը ծառայել է որպես հանրակացարան, գյուղ հրավիրված դպրոցի ուսուցիչների համար։ Ներկայում շենքը հանձնված է պետգույքի կառավարմանը։ Գյուղացիների խոսքով անհրաժեշտ է շենքի շտապ ապամոնտաժում կամ վերանորոգում, քանի որ տանիքը ամեն վարկյան կարող է փլվել, դժբախտ պատահարի պատճառ դառնալ։ Իսկ վերանորոգվելու դեպքում շենքը կարող է ծառայել գյուղին որպես մշակույթի կենտրոն։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Տասիրի տարածաշրջանի Միխայլովկա գյուղը հիմնադրվել է 1870-ական թվականներին։ Սկզբնական բնակիչները եղել են մոլոկանները, 1953-ից այստեղ բնակվել են ադրբեջանցիներ, 1988-ից հետո ադրբեջանաբնակ հայ փախստականներ և շրջակա գյուղերի վերաբնակիչներ։ Այժմ գյուղն ունի 252 տնտեսություն, որոնց մեծ մասը գազիֆիկացված է։ Միխայլովկա գյուղում ձմեռը երկարատև ու ցրտաշունչ է։ Տիկին Մարիետայի առանձնատունը գազիֆիկացված է, սակայն այս տարի գազի փոխարեն փայտով են ջեռուցելու բնակարանը։ Վառելա փայտը ձեռք են բերել ապառիկով, հույս ունեն, որ գոնե գարնանը կկարողանան անասուն վաճառել տաք ձմռան համար։ Ինչի մեկ խորանարդը նրանց վրա արժեցել է 20,000 դրամ, ընդհանուր առմամբ պարկեն 80,000 դրամ։ Անցյալ տարի գազ էինք վառում, քյորփա էր երեխեն, 2 ամսկաներ։ Տեսա, որ սեն ծուխան, ամ քյորպա երեխուն էլ ծուխանի, ինչ կլնի, ստիպած գազ բարեցի, բայց սաղ տարին ինձ մորթելով, 40,000-50,000 պարտկից աչք չենք բացեմ, մինչև գալիսա վաղտալն եկել է քյորպի վրեն, գազն անջատել է, եկա խոսկուզրիցի մեջ ենք ընկել, այդ տղես ուզեցել է այդ գազ փագողին ծեծի, դու չես նայեմ, որ քյորպա երեխա կա։ Նաց հետաքրքիր չի, ասում է, փողը մուծակի, ես էլ գասն անջատում եմ։ Պահեստավորված 4 խորանարդ մետր փայտը ձմռանը չի բավականացնի, ասում է Տիկին Մարիետան։ Դեռևս ամռանը բավականաչափ գոմաղբ են կուտակել, փայտի հետ մեկտեղ նաև աթարկ օգտագործեն։ Եթե մենակ փայտի ումուտ ընկա, կարող է մի ամիս հետո փայտը բրցնի։ Մեն ուժեղ ստեղ փոթորիկ անեմ, ես ա դեկտեմբեր, հունվար, փետրվարին, ուժեղ փոթորիկներ անեմ, եթե ես չամիկ փետ վարեմ, բա ծմերեն ուժեղ քամիներին ինչ վարեմ։ Միխայլովկայի միջնակարգ դպրոցը գազիֆիկացված է, նախորդ տարիներին, որքան էլ ջեռուցվել են դասասենյակները, 1 սաստիկ ցրտերին անհրաժեշտ ջերմաստիճան հնարավոր չի եղել ապահովել, քանի որ պատուհանները կոտրված էին, դասասենյակների դռները ջարդված։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանի դպրոց կատարած այցելության ժամանակ տնօրեն Գայանե Ռաֆայելյանը խնդիրը ներկայացրել է մարզպետին։ Այս ուսումնական տարվա սկզբին տեղադրվել են նոր պատուհաններ ու դռներ։ Քանի որ հին լուսամուտներն աԵղել են, նախորդ տարի 70 թվերի լուսամուտներն աԵղել, ապահովված չի եղել։ Այս տարի գոհ ենք բոլորս։ Շնորհակալություն ենք հայտնում մեր պարոն Ալբանդյանին, որ իր աջակցությունը ցուցաբերեց, և մենք ապահոված
normal anțen casnum mer dasa jamere. Վերանորոգվել են նաև դպրոցի սանհանգույցները, որոնք տարիներ շարունակ չէին գործում. Այժմ Միխայելովկայի միջնակարգ դպրոցում սովորում են 112 աշակերտներ, դպրոցի բոլոր սենյակներն այժմ ջեռուցվում է, ապահովում է նաև անհրաժեշտ ջերմաստիճան։ Դե քանի որ մեր տարածաշրջանում ավելի բուկ բորան ավելի շատ է լինում, ցուրտ է լինում, խիստ ձմեռ է մեզ մոտ, այս տարի որ փոխվել է արդեն զգում ենք մեծ փոփոխություն։ 20-22 աստիճանի ջերմություն կա դասարաններում։ Դպրոցի ընդհանրապես համայնքի հիմնախնդիրների մեջ կարևորվում է դպրոցի մի մասնաշենքի հիմնանորոգումը։ Չօգտագործվող մասնաշենքում է տեղակայված նաև մարզադահլիճը։ Տնօրենը հույս ունի, որ առաջիկա տարիներին միջոցներ կհատկացվի նաև այդ մասնաշենքի նորոգման համար։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Մարզական անցուդարձ։ Լորու մարզպետ Արթուրն Ալբանդյանն անցած շաբաթ իր աշխատասենյակում ընդունել է բռնցքամարտի ֆեդերացիայի նորընտիր նախագահ ազգային ժողովի պատգամավոր Արթուր Գևորքյանին, նրա հետ նաև լոռեցի պատգամավորներին։ Գևորքյանը սկսել է մարզային այցելություններ, որոնք միտված են բռնցքամարտը զարգացնելուն և դրան խոչընդոտող հարցերը բացահայտելուն։ Կոնկրետ Լորու մարզպետարն որոշվել է համագործակցել ավելի ակտիվ, քանի որ Վանաձորը հանդիսանում է բռնցքամարտի օրաններից մեկը և նպատակ կա, որ վերականգնվեն լավագույն ավանդույթները։ Հյուրերը եղել են նաև Վանաձորի քաղաքապետարանում, երկու կառույցներում էլ ակտիվ քննարկվել են բռնցքամարտը զարգացնելու հետ կապված հարցեր։ Մարզչական կազմի ղեկավարի կողմից էլ Վանաձորի բարձրացվեցին հարցեր, որ քիչ ֆինանսավորում կա լավագույն մարզիչների, բայց նույն ժամանակ չմոռանանք, որ մենք մեր լավագույն արդյունքները ունեցել ենք էլ ավելի վատ վիճակում ֆինանսապես, չի կարելի մշտապես մեջբերում անել, որ ամեն ինչ կախված է ֆինանսական վիճակից, բայց իհարկե դա շատ կարևոր փաստ է, որ մարդիկ պետք է նորմալ վարձատրվեն, որպեսզի պրոֆեսիոնալ աշխատանք ավելի արհեստավարժ լինեն, այսինքն չզբաղվեն այլ գործով, զբաղվեն միայն բռնցքամարտով։ Վանաձորում անցկացվել է բասկետբոլի մարզային առաջնություն, որին մասնակցել են մարզի գրեթե բոլոր տարածաշրջանների համայնքների թիմեր։ Առաջնությունը նվիրվել է 88-ի երկրաշարժի հետևանքով զոհվածների հիշատակին։ Առաջնության ավարտին, ինչպես ամեն տարի, այս տարի էլ հաղթող թիմին է հանձնվել Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի գավաթը։ Առաջնության կազմակերպիչ են հանդիսանում Լոռու մարզպետարանն ու Վանաձորի կենտրոն համալիր մարզադպրոցը։ Նպատակն է ողջ մարզում զարգացնել սպորտաձևն ու հնարավորինս շատ երիտասարդներ ներգրավել առողջապահական վարելուն։ Այս առաջնությունը աչքի է ընկնում այնքանով, որ մասնակցում են նաև գյուղական համայնքների բասկետբոլի թիմեր, ինչպիսին են Տաշիրի տարածաշրջանի Նորաշեն համայնքի բասկետբոլի թիմը և Գուգարք համայնքի բասկետբոլի թիմը։ Լոռու մարզպետարանից տեղեկացնում են, որ մարզի Վանաձոր, Ալավերդի և Սպիտակ քաղաքներում Ճապոնիայի սոցիալական զարգացման հիմնադրամի ֆինանսավորմամբ համաշխարհային բանկի միջոցով առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությունը հաշմանդամություն ունեցող անձանց համար կազմակերպում է աշխատաշուկայում մրցունակ մասնագիտական անվճար ուսուցումներ։ Մանրամասների համար դիմել Վանաձոր, Ներսիսյան փողոց 6, թիվ 24 դպրոցին կից տնակ, հեռախոս 0322-489-76։ Ալավերդիում Սանահին Սարահարթ թաղամաս, թիվ 5 մանկապարտեզ, հեռախոս 0253-323-81 և քաղաք Սպիտակ Չարենցի փողոց, թիվ 10, հեռախոս 0255-201-60։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, մարզպետարանի ժամին հետևեք նաև կրկնությունների ժամանակ, ինչպես նաև Լոռու մարզպետարանի կայքում, lorri.gov.am հասցեով։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն և ամենայն բարի։Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։